Reopen-ի եթերում ReNews-ի գլխավոր թողարկումն է։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, միասին ամփոփելու ենք լրատվական օրը, բայց նախ համառոտ։ Երրորդ բարձրաստիճան հոգևորականը ճաղերի հետևում, ով է լինելու հաջորդը։ Այդ ընթացքում հանցագործության նոր հնչեղ դեպք Երևանում, ծեծկռտուքն ավարտվել է դանակահարությամբ։ Էրդողանի և Պոլսո հայոց պատրիարքի մտերմությունն ու հայ-թուրքական հաշտեցման վերաբերյալ փորձագիտական կարծիքները Երևանից Ստամբուլ։ Պալատական հեղաշրջման փորձ Բաքվում, Ադրբեջանի գորշ կարդինալը Ռամիս Մեհդիևը մեղադրվում է Ռուսաստանի օգնությամբ իշխանությունը զավթելու փորձի համար։ Եվ նորաձևության աշխարհի ուշադրությունը կրկին սևեռված է Victoria's Secret-ին։ Եվ այսպես, Արագածոտնի թեմի առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը 2 ամսով կալանավորվեց։ Նա երրորդ բարձրաստիճան հոգևորականն է, որ վերջին ամիսներին քրեական հետապնդման է ենթարկվում։ Ավելին, Սրբազանը ամենայն հայոց կաթողիկոսի քրոջ որդին է, ինչը շատերը համարում են որպես ուղիղ ճնշում անձամբ վեհափառի նկատմամբ։ Այն, ինչ տեղի ունեցավ այս շաբաթ, պարզապես քրեական իրադարձություն չէ։ Եկեք փաստերն իրար կողքի դնելով փորձենք հասկանալ։ Քննչական կոմիտեն պնդում է, որ գործը վերաբերում է 2021-ի դեպքերին, քաղաքացիներին ընդդիմության հավաքներին մասնակցելու հարկադրելու մեղադրանքով։ Այո, բոլորը հավասար էր օրենքի առաջ և սքեմը չի կարող քրեական պատասխանատվությունից խուսափելու միջոց լինել, բայց մյուս կողմից Մայր Աթոռը և ընդդիմադիր դաշտը խոսում են իշխանության կողմից եկեղեցու վրա համակարգված գրոհի մասին, նաև որ սա ուղերձ է ամբողջ հոգևոր դասին հեռու մնալ քաղաքական դաշտից։ Ըստ ընդդիմադիրների, իշխանությունը փորձում է չեզոքացնել այն ինստիտուտը, որն ունի ընդդիմադիր ընտրազանգվածին համախմբելու ներուժ։ Վեհափառ հայրապետն այցելել է Արագածոտնի թեմ և իր օրհնությունն ու քաջալերանքն է փոխանցել քահանա հայրերին, որոնք հոկտեմբերի 15-ին բերման էին ենթարկվել։ Բերման ենթարկվածներից երկուսը կալանքի տակ են։ Առավոտյան դատարանը Մկրտիչ Սրբազանի խափանման միջոցը երկամսյա կալանք որոշեց։ Արագածոտնի թեմի դիվանապետ Տեր Գարեգին Արսենյանն էլ կալանավորվեց 1 ամսով։ Մյուս հոգևորականներն ազատ են արձակվել։ Ըստ փաստաբան Արա Զոհրաբյանի, վկայի կարգավիճակ ունեն։ Ըստ էության տեսակցությունները սահմանափակեց, այլ անձանց հետ բացառությամբ մերձավոր ազգականի, այսինքն մոր, այլընտրանքային խափանմիջոցների կիրառումը, տնային կալանք, գրավ եւ այլն գտավ, որ այս պահին բավարար չէ։ Տեր Արամ քահանան է երեկ խոսել լրատվամիջոցների հետ, հաղորդել, որ ինքը հանցագործության մասին հաղորդում չի ներկայացրել։ Միայն Պետրոս Ղազարյանի հետ հարցազրույցում է բարձրաձայնել խնդիրը, որ իրեն իր կամքի հակառակ ցույցի են ուղարկել։ Ով ու ինչ նպատակով չէր հստակեցրել Հովհաննավանքի հոգևոր հայրը, բայց թող քննվի գործը, ասում է Արամ քահանան, չնայած իրեն հարցաքննության չեն կանչել։ Հնարավոր է, որ հանրությունը օրհնի մեկին, ով որ անեծքի է արժանի, եւ հնարավոր է հանրությունը անիծի մեկին, ով որ օրհնանքի է արժանի, բայց ժամանակը ցույց կտա։ Փիլիսոփա Վարդան Խաչատրյանը հարցնում է, ինչու պետք է միայն մեկ մարդու խոսքով տասնյակ մարդկանց տներ խուզարկվեր, հետո ձերբակալություններ ու կալանավորումներ լինեին։ Նման բան պետք չէր անել, այն էլ աշխարհաքաղաքական այս անկայուն փուլում, ասում է Խաչատրյանը։ Արդյոք դա հիմք է այսպիսի յուրօրինակ զանգվածային ձերբակալության համար, ինչը իմ խորին համոզմամբ չի կարող որևէ կերպ արդարացվել, երբ որ նա մինչև վերջ քննված չէ, պարկեշտ ինչ որ ապացույցներ ձեռք բերված չեն, ավելի խորքային գործունեության, ոչ թե ինչ որ խոսքային միջամտության տվյալ իրավիճակին, քանի որ եկեղեցին եւս ունի ինչ որ չափով իշխան, դա ինչ որ չափով եմ ես հատուկ նշում, որ մոտավորապես պարզ լինի, որ աշխարհիկ իշխանության ծավալները չունի, չունի այն բռնության մեխանիզմը, որը աշխարհիկ իշխանություն ունի եւ այլն։ Երբ որ գնում ենք ընտրությունների, իշխանությունը ուզում է իր ձեռքում ամբողջովին հավաքած լինի ողջ գոյություն ունեցող իշխանության ռեսուրսը։ Ռուբեն Ռուբինյանը եւս մեկ դեպք է հիշում նախորդ դարավերջից։ Տեր Ասողիկ եպիսկոպոսին կալանավորել էին 1998-ին, ըստ ԱԺ փոխնախագահի։ 1998 թվականին Ռոբերտ Քոչարյանի նախագահության առաջին ամիսներին շուրջ 1 միլիոն դոլարի հափշտակության գործով ձերբակալվեց եւ կալանավորվեց Հայ Առաքելական եկեղեցու Արմավիրի թեմի առաջնորդ Ասողիկ եպիսկոպոս Արիստակեսյանը։ Ինչ եք կարծում, ինչպես սրան արձագանքեց Կտրիչ Ներսիսյանը, որն այն ժամանակ հանդես էր գալիս Գարեգին արքեպիսկոպոս Ներսիսյան անունով։ Վստահաբար պիտի Քոչարյանին մեղադրեր եկեղեցու դեմ սկսած արշավի, հակաքրիստոնեականության, շինծու մեղադրանքներ սարքելու եւ այլ տարատեսակ ապազգային մեղքերի մեջ, չէ՞։ Մայր Աթոռի այդ ժամանակվա արձագանքն է տեղադրում, որում ասվում է, սպասում են դատաքննության ավարտին, վերջնական դիրքորոշումը հայտնելու համար։ Դրանից հետո Տեր Ասողիկն արդարացվել է։ Այս օրինակը ճեպազրույցում վարչապետ Փաշինյանն էլ բերեց այսօր։ Նախ սկսենք նրանից, որ իմ կողմից կողմից հայ առաքելական եկեղեցու վրա հարձակում չկա։ Որևէ տեղ գրած չի, որ կաթողիկոսի պաշտոնում գտնվող անձը եւ եկեղեցին նույնական են։ Էլ չեմ ասում, նախկինում Հայաստանում դեպքեր եղել են, երբ որ եպիսկոպոս քրեական պատասխանատվության է ենթարկվել եւ տարիներ է անցկացրել բանտում։ Հիմա իմիջիայլոց, եթե ես իմ լրագրողական տարիներից եմ դա հիշում, բայց ես հասկանում եմ, որ մեր իրականության մեջ այդ հիշողությունը չկա։ Քրեական օրենսգրքով առնվազն կալանավորվել է եւ երկար ժամանակ, չգիտեմ, դատավճիռ եղել է, թե չէ։ Ըստ կրոնագետի, պատմության մեջ լինում են դեպքեր, երբ եկեղեցին ու իշխանությունները անհաշտ են, բայց դա կարող է լրացուցիչ այլ խնդիրներ առաջացնել։ Դրանք երկու իշխանություններ են։ Մեկը աշխարհիկ իշխանությունն է, մեկը հոգևոր իշխանությունն է։ Եվ պարբերաբար լինում են դեպքեր, երբ որ նրանք փոխադարձ ունենում են հակասություններ։ Այդ որևէ նոր բան չի աշխարհի երեսին։ Չարժի գնալ քայլերի, որոնք համահայկական խնդիրներ են առաջացնելու։ Եվ չմոռանանք էլի, որ նու հին մի այդպիսի առանյակներում, հին հնդկական իմաստնության մեջ կա, ասում է, երբեք չբողոքես կուրությունից, եթե սեփական մատերով ես աչքերդ հանել։ Մինչ հոգևորականների գործով քննությունը շարունակվում է, հասարակության մեջ չեն դադարում բանավեճերը, սա հոգևոր եւ աշխարհիկ իշխանությունների բախում է, թե հոգևոր նորոգում, ինչպես պնդում է Նիկոլ Փաշինյանը։ Սիմոն Հովհաննիսյան, Լևոն Ոսկանյան եւ Գևորգ Սիանոսյան, Reopen Media։ Ի դեպ, կալանավորված մեկ այլ սրբազանի՝ Բագրատ արքեպիսկոպոսի գործով մեղադրյալներից մեկի փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևին քննչական կոմիտեն տարել է հարցաքննության, թե ինչ գործով հայտնի չէ, քննչականից էլ դեռ որևէ տեղեկություն չեն տարածել։ Գործընկերները ենթադրում են, որ պատճառը սոցցանցում նրա կոշտ գրառումն է։ Մեր երկրում, որտեղ եպիսկոպոսի կալանքը դառնում է օրվա գլխավոր լուրը, մյուս լուրերը այդ ֆոնին մի քիչ արժեզրկվում են։ Հանցավորության աճի մասին ենք հիմա խոսելու։ Դանակահարություն մայրաքաղաքում, կրակոցներ Լոռիում, քառակի սպանություն Կոտայքում եւ այս ամենը հաճախ աննշան թվացող կենցաղային վեճերի պատճառով։ Իմ գործընկեր Մերի Դանիելյանն է սոցիոլոգի հետ փորձել հասկանալ, ինչ է կատարվում մեր հասարակության հետ ու որտեղ են այս դաժանության արմատները։ Երեք քաղաքացի է մարմնական վնասվածքներով տեղափոխվել բժշկական կենտրոն։ Պատճառը մայրաքաղաքի Էրեբունի համայնքում տեղի ունեցած դանակահարությունն է։ Դեպքի վայրում հայտնաբերվել են արնանման հետքեր, գազային ատրճանակի չկրակված 3 պարկուճ։ Լոռու մարզում կրակոցներ են հնչել, 10 հոգի ձերբակալվել է։ Մամուլի տեղեկություններով կրակոցները հնչել են նախկին պատգամավոր Արկադի Համբարձումյանի, Ձերժավայի Արկադիի տան մոտ։ Արամուսում կենցաղային վիճաբանության ֆոնին 61-ամյա բնակիչը իրեն պատկանող հրացանով սպանեց ամուսինների։ Դեպքից անմիջապես հետո նույն անձը ևս 2 հոգու զրկեց կյանքից արդեն Զովաշենում։ Վերջին շրջանում տեղի ունեցած ողբերգական դեպքերից էին, երբ շանը հայհոյելը կամ անձրևաջրերի միջով մեքենան զգուշորեն վարելու պահանջը դարձան սպանության պատճառ։ Երկար ձգվող շղթայի այս օղակները վկայում են հանրային անհանդուրժողականության, լարվածության, ագրեսիայի ու դաժանության աճի մասին, և թե ինչպես աննշան թվացող վեճերը կարող են հանգեցնել անդառնալի հետևանքների։ Սոցիոլոգ Արթուր Աթանեսյանը կարծում է, միջանձնային բախումների հիմնական պատճառներից մեկը հասարակության արժեհամակարգի փոփոխությունն է կամ անկումը։ Այն, որ մենք ձեզ հետ այլևս չենք առաջնորդվում և կառավարվում միասնական արժեքներով, համայնքային ամբողջականությամբ, ամոթի զգացումով, խղճի զգացումով, ևս շատ-շատ վատ նեգատիվ դրսևորումներն են այս ամեն ինչի, այդ քաոսի, արժեհամակարգային քաոսի։ Եվ հա, նա ճիշտ է, նա ով ուժեղ է, այս սկզբունքն է սկսում գործել նորից, ջունգլիների օրենք է սա կոչվում։ Ոստիկանության հրապարակած ամփոփագրի տվյալով, անցած մեկ օրում մեր երկրում գրանցվել է հանցագործության 158 դեպք, այդ թվում 6-ը մարմնական վնասվածք պատճառելու, 6-ը սառը զենքի հայտնաբերման, 11-ը խարդախության, 11-ը թմրանյութի հայտնաբերման։ Սոցիոլոգիայի դոկտորի խոսքով, հաճախ բարձրաստիճան պաշտոնյաների վարվելակերպն է ձևավորում քաղաքացիների վարքը։ Ըստ նրա, չնայած Հայաստանը խորհրդարանական երկիր է, ամենահեղինակազրկված կառույցը Ազգային ժողովն է, այսպես էլ ձևավորվում է ամենաթողության մթնոլորտը։ Տեսնելով վերևից եկող կուսակցությունների միջև գզվռտոցը, Ազգային ժողովում պատգամավորների մշտական խուլիգանական պահվածքը, սա տեսնելով սովորական քաղաքացիներ, ընտրողներ շատ հաճախ նույն վարքագիծն են ընդօրինակում։ Երբեմն մանր ու մեծ հանցագործություններն ավելի խորը արմատներ են ունենում։ Ըստ մասնագետի, վիճաբանության, ծեծկռտուքի, ֆիզիկական բռնության պատճառ հաճախ դառնում են ծնողների դաստիարակչական սխալ մեթոդները։ Եթե քեզ բան ասեն, քարը վերցրու, տուր գլխին, կոպիտ ասած կամ մեղմ ասած, եւ դրանով են դաստիարակում այսօր երեխեքին։ Բակի խաղացող երեխեքը հաճախ իրար հայհոյում են եւ հայհոյում շատ կոպիտ ձևերով։ Հիմա պատկերացրեք, որ նրանց մեկի ծնողն է լսում, որ իր երեխային հայհոյում են այդպես, ինչպես որ դա երեխայական չի արդեն, իջնեն եւ սկսեն այդ ուրեմն հաշվեհարդար պահանջել ամբողջ ընտանիքից։ Մենք այդտեղ ենք միջնադարում, կոպիտ ասած։ Հայաստանի վիճակագրական կոմիտեի տվյալների համաձայն 2025 թվականի հունվար-ապրիլին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ գրանցված հանցագործությունների թիվն աճել է 12.4%-ով։ Առավել մեծ աճ է արձանագրվել մայրաքաղաք Երևանում։ Առանձնապես ծանր հանցագործությունների թիվն աճել է 29%-ով։ Հանցավորության դեմ պայքարի համար աշխարհի զարգացած երկրները կիրառում են բազմաթիվ նորարարական եւ արդյունավետ մոտեցումներ։ Իսլանդիան, որը 2008-ից ի վեր համարվում է աշխարհի ամենախաղաղասեր երկիրը, այդ հաջողությանը հասել է հանցավորության կանխարգելման յուրահատուկ մոդելի շնորհիվ, որը կենտրոնանում է ոչ թե հանցագործության դեմ պայքարի, այլ դրա առաջացման ռիսկի գործոնները վերացնելու վրա, հատկապես երիտասարդների շրջանում։ Նորվեգիան որդեգրել է քրեական արդարադատության արմատապես տարբերվող մոտեցում, որի առանցքում ոչ թե պատիժն է, այլ վերականգնումը եւ վերասոցիալականացումը։ Երկիրը, որի բանտերը աղքատ երկրների բնակիչների համար բարձրակարգ հանգստավայր կթվային, ունի աշխարհում կրկնահանցագործության ամենացածր ցուցանիշներից մեկը՝ մոտ 20%։ Մերի Դանիելյան, Ստեփան Տիգրանյան, Reopen Media։ Քաոս ու վտանգավոր խաղեր են ոչ միայն ներսում, այլև արտաքին ճակատում։ Նախորդ ռեպորտաժում սոցիոլոգն ասում էր, այսօրվա հոգեբանությամբ ճիշտ է նա, ով ուժեղ է, ու այս կանոնը արտաքին հարաբերություններում ևս գործում է։ Իսկ երբ դիմացինը Թուրքիայի պես պետություն է, ամեն քայլը պիտի հաշվարկված անել։ Թուրքերը, օրինակ, շատ լավ հաշվարկող են։ Էրդողանը իր աղվեսի դիվանագիտությամբ շոյում է Հայաստանի գլուխն ու ասում՝ այո, շատ ճիշտ ուղղությամբ եք գնում։ Ադրբեջանի բոլոր պահանջները կատարեք, հետո կգաք սահմանի բացումը կքննարկենք, ժողովուրդների հաշտեցումը կքննարկենք, ամեն ապրիլի 24-ին ընդհանուր ցավի մասին կխոսենք։ Ի դեպ, Թուրքիայի նախագահն այսօր էլ Պոլսո հայոց պատրիարքին է ցավակցել 93-ամյա հոր մահվան կապակցությամբ, բայց որքանով են ազնիվ Թուրքիայի մոտեցումները հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը ու ինչու է թուրքական կողմը ձգձգում Հայաստանի հետ դիվանագիտական կապեր հաստատելը։ Չէ՞ որ Հայաստանի իշխանությունը թափանցիկ ակնարկներ է անում, որ մենք պատրաստ ենք, սպասում ենք ձեր բարի կամքի դրսևորմանը։ Reopen-ը զրուցել է հայ եւ թուրք փորձագետների հետ։ Մի կողմից Թուրքիայի նախագահի անձնական ցավակցական զանգը Պոլսո հայոց պատրիարքին, մյուս կողմից փակ սահմանների բացման հեռանկարով դանդաղ, տասնամյակներով ձգվող պատմություն։ Հայ-թուրքական հարաբերությունների բարդությունն ու հակասական բնույթն այսօր արտացոլվում են հենց այս երկու իրողությունների միջև։ Սակայն Թուրքիայի հայ համայնքի համար ցանկացած դրական ազդակ հույսի աղբյուր է, թեթևացնելու այն հարյուրամյա բեռը, որը նրանք կրում են իրենց ուսերին։ Հայ-թուրքական հարաբերությունները վերջին 100 տարում այնքան լարված են եղել, որ այստեղ հայ անունը հավասար է հայհոյանքի, եւ Հայաստանում էլ թուրք անունն է հավասար հայհոյանքի։ Հետևաբար, եթե այս հարաբերությունները շտկվեն, ամենամեծ ծանրությունը մեր ուսերից է դուրս գալու։ Պատրիարքը նշում է, որ կարգավորման գործընթացում կան դրական տեղաշարժեր՝ Անիի կամրջի վերականգնում, նոր ավիաընկերությունների մուտք։ Նա նաև ընդգծում է, որ ներկայիս իշխանությունների օրոք համայնքի ձայնն ավելի լսելի է դարձել։ Իրեն ժամանակով մենք վերատիրացանք մեր կալվածքներին, մեր ազատություններն ունեցանք։ Այսօր կարող ենք նորոգել մեր կառույցները, մեր եկեղեցիները։ Մեզ այցելում են նախագահը, նախարարները, մեզ հրավիրում են տարբեր միջոցառումների, պետական արարողակարգում տեղ են տալիս։ Սակայն հարաբերությունների կարգավորման հարցում կան ոչ միայն պատմական խոչընդոտներ, այլև քաղաքական իրողություններ։ Թուրք փորձագետները նշում են, որ Անկարայի համար առանցքային է Ադրբեջանի գործոնը։ Dolayısıyla Türkiye'nin Ermenistan'la ilişkileri Հայաստանի հետ Թուրքիայի հարաբերությունների կարգավորման գործընթացում չի կարելի անտեսել ադրբեջանա-հայկական հարաբերությունները։ Թուրքիայի կողմից սահմանները բացելու և դիվանագիտական հարաբերություններ հաստատելու քայլերին զուգահեռ հաշվի են առնվում տարածաշրջանային կայունության ապահովումը և Ադրբեջանի հետ հարաբերությունները։ Սակայն իհարկե չպետք է մոռանալ, որ Թուրքիան ունի անկախ արտաքին քաղաքականություն և տեսանելի իրողություն է, որ բաց է Հայաստանի հետ ուղիղ երկխոսության և հարաբերությունների կարգավորման համար։ Այս հարցում կոնկրետ քայլեր կարող են ձեռնարկվել բոլոր երեք կողմերի ընդհանուր շահերի, վստահության ամրապնդման և տարածաշրջանային խաղաղության շրջանակներում։ Bölgesel barış çerçevesinde atılabilir. Նախկին պոլսահայ Տիրան Լոքմագյոզյանը համոզված է, որ ամեն ինչ, այդ թվում լրագրողների վերաբերմունքն այս թեմային, որոշում է պետությունը, ավելի կոնկրետ խորքային պետությունը։ Devlet isterse bir anda. Եթե պետությունը ցանկանա, մի ակնթարթում ամբողջ թուրք ժողովուրդը կդառնա հայասեր։ Մեկ շաբաթվա ընթացքում թուրք ժողովուրդը հանկարծակի կսկսի սիրել հայերին։ Իհարկե 100%-ով չէ, բայց ոչ մի բանի մասին 100%-ով չի խոսվում։ Սրանք տեսնված բաներ են։ Թուրքիայում տեղի ունեցան սեպտեմբերի 6-ի դեպքերը։ Տասնյակ հազարավոր մարդիկ լցվեցին փողոցներ, սկսեցին ջարդ ու փշուր անել հայերի եւ հույների խանութները, ավերել եկեղեցիները, մտնել տներ եւ բռնաբարել մարդկանց։ Դա սովորական ժողովուրդն էր։ 1915 թվականին էլ էր այսպես։ Սա ժողովրդի հետ որևէ կապ չունի։ Թուրքիայում կարևորը պետությունն է, իսկ պետության տակ թաքնված է խորքային պետությունը։ Խորքային պետությունը ստեղծվել է 100 տարի առաջ։ Իսկ հայ համայնքի հանդեպ վերաբերմունքում դրական փոփոխությունների ֆոնին Պոլսի հայությունը հայտնվել է գոյաբանական սպառնալիքի առաջ։ Ամենացավոտ խնդիրը ժողովրդագրական է։ Պատրիարքի խոսքով ծնունդների թիվը 3 անգամ զիջում է մահացությունների թվին։ Երիտասարդներն արտագաղթում են, իսկ հայոց լեզուն դուրս է մղվում առօրյա կյանքից։ Եթե այսօր մենք 35-40 հազար ենք, 25 տարի հետո 10-15 հազար ենք մնալու։ Ժամանակին ունեինք 50 վարժարան, հիմա միայն 17-ը։ Մենք մեր ունեցած հարստությամբ սփյուռքյան լավագույն օջախներից մեկն ենք։ Մեր աղոթքն է, որ այն ինչ շուրջ 600 տարի պահպանել ենք եկեղեցու շուրջ, շարունակենք նույն կերպ պահպանել։ Մինչ պաշտոնական մակարդակում հնչում են փոխադարձ դրական ժեստեր ու կառուցողական ուղերձներ, հասարակական գիտակցությունում դեռ բարդ է հաղթահարել պատմության կուտակած վախերն ու կարծրատիպերը։ Աննա Հարությունյան, Reopen Media։ Ի դեպ, Թուրքիան ու Ադրբեջանը համառորեն շարունակում են Թրամփի ճանապարհն անվանել Զանգեզուրի միջանցք։ Այսօր կառավարության նիստից հետո Նիկոլ Փաշինյանը խոսել է այդ մասին, ասել որ հարցերը մեկնաբանելիս մենք պետք է հիմնվենք ոչ թե բանավոր հայտարարությունների, այլ գրավոր փաստաթղթերի վրա։ Հաղորդագրությունը ասում է, որ քննարկվել է կոմունիկացիաների հարցը եւ TRIP նախագիծը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այսինքն երկու կողմերը այդպիսով արձանագրել են, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կա TRIP նախագիծ եւ հետեւաբար այս հենքի վրա մենք տալիս ենք ձեր հարցի պատասխանը եւ լրացուցիչ վերահաստատում ենք Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումը, որ Հայաստանի Հանրապետության տարածքում բացի խաղաղության խաչմերուկ եւ TRIP ուղի նախագծերից ուրիշ նախագիծ չկա եւ չի կարող լինել։ Այս ընթացքում Բաքվում թեժ քաղաքական զարգացումներ են։ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար 87-ամյա Ռամիզ Մեհդիևը, որը երկար տարիներ համարվում էր երկրի գորշ կարդինալը, մեղադրվում է պետական դավաճանության եւ իշխանությունը զավթելու փորձի մեջ։ Եւ ամենահետաքրքիրն այն է, որ ինտրիգը Ռուսաստանի հնարավոր միջամտության շուրջ է։ Կարծիքներ կան, որ նրա դեմ սկսված գործընթացը կարող է լինել Իլհամ Ալիևի վարած քաղաքականության մի մասը, երկրի քաղաքական դաշտը ռուսական ազդեցությունից մաքրելու համար։ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար, քառորդ դար այդ երկրի գորշ կարդինալ Ռամիզ Մեհդիևին երեկ ծանր հանցագործության մեջ են մեղադրում։ Պետական դավաճանություն, իշխանության զավթման փորձեր, սեփականացրած գույքի հանցավոր ճանապարհով օրինականացում։ Մեհդիևը 1995-ից Ադրբեջանի նախագահի աշխատակազմի ղեկավարի պաշտոնն էր զբաղեցնում։ 2019-ին նախագահ Իլհամ Ալիևը նրան այսպես կոչված պատվավոր թոշակի ուղարկեց, անգամ իր հոր անունով շքանշանով պարգևատրեց։ Մեհդիևը նշանակվեց Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահի պաշտոնում, այս ընթացքում նրան սկսեցին մեղադրել խոշոր չափերի յուրացումների մեջ։ Նրան իջեցրին այդ պաշտոնից մինչև ակադեմիայի կազմում գործող ակադեմիական հանրագիտարանի կազմման խորհրդի ղեկավար, իսկ հետո էլ հեռացրին անգամ այդ պաշտոնից նշանակելով ընդամենը խորհրդի անդամ։ Բաքվում փակվում է ռուսական տունը, կառույցը մեղադրվում է Ռուսաստանի օգտին լրտեսելու համար։ Լուրեր են տարածվում, որ Ադրբեջանում ռուսական լրտեսների ցանց է գործում, որ ղեկավարում է հենց Մեհդիևը։ Չնայած այս մեղադրանքներին Մեհդիևն ու իր ընտանիքը շարունակում էին Ադրբեջանում ամենաազդեցիկ կլաններից մեկը մնալ։ Վարկածներից մեկի համաձայն Մեհդիևի ձերբակալությունը պայմանավորված է ընդդիմադիր առաջնորդ Ալի Քերիմլիի գործողությունները ֆինանսավորելու եւ երկրում ռազմական հեղաշրջում անելու փորձով։ Սակայն հիմնական վարկածով Մեհդիևը պատրաստվում է Ռուսաստանի աջակցությամբ իրականացնել պետական հեղաշրջում։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների, Մեհդիևը փորձել է օգտվել Ազալ ինքնաթիռի կործանման պայմանավորված ռուս-ադրբեջանական լարվածությունից։ Նախկին գորշ կարդինալը նույնիսկ ժամանակավոր պետական խորհուրդ է ձևավորել Ալիևին տապալելուց հետո այն գլխավորելու հեռանկարով, իսկ խորհրդի կազմը համաձայնեցրել է ռուսների հետ։ Սակայն ըստ ԱՊԱ գործակալության, ռուսական կողմն ինքն է մատնել ադրբեջանական կողմին Մեհդիևի ծրագրի մասին Դուշանբեում կայացած հանդիպման ժամանակ։ Ի դեպ, ըստ որոշ աղբյուրների, Ռամիզ Մեհդիևի կինը հայկական ծագում ունի։ Անի Հովհաննիսյան, Reopen Media։ Մինչ Ադրբեջանում Ռուսաստանի ազդեցության թուլացման ֆոնին զարգանում են ներքաղաքական դրամաներ, ռուս-ուկրաինական ռազմաճակատում լարվածությունը հասնում է նոր գագաթնակետի։ Կիևը և Արևմուտքը քննարկում են մի քայլ, որը կարող է արմատապես փոխել ուժերի հարաբերակցությունը։ Խոսքը Ուկրաինային ամերիկյան արտադրության Թոմահաուք տեսակի հեռահար թևավոր հրթիռների հնարավոր տրամադրումն է։ Այս որոշումը կարող է ոչ միայն բեկում մտցնել ռազմական գործողություններում, այլև վերաձևել աշխարհաքաղաքական հավասարակշռությունը՝ Միացյալ Նահանգներին և ՆԱՏՕ-ին ավելի խորը ներքաշելով հակամարտության մեջ։ Մինչ Ռուսաստանը հայտարարում է մի քանի ուղղություններով հարձակումների և զորքերի առաջխաղացման մասին, Ուկրաինայի զինված ուժերի հրամանատարությունն իր հերթին հրապարակում է ռուսական ռազմական թիրախների հաջող հարվածների տվյալներ։ Լարվածության կենտրոնում է Ուկրաինայի Թոմահաուք հրթիռների հնարավոր տրամադրումը, որի շուրջ նախագահ Զելենսկին սեպտեմբերին դիմել էր Միացյալ Նահանգներին, առաջարկելով դրանք վաճառել եվրոպական երկրներին Ուկրաինային փոխանցելու համար։ Եթե ԱՄՆ-ն իսկապես տրամադրի այս զենքերը, ապա կարծում եմ ՆԱՏՕ-ի և Եվրոպայի շրջանակներում շատերն այդ լուրը ոգևորիչ կհամարեն, քանի որ դա կնշանակի ԱՄՆ-ի այս հակամարտությունից և եվրոպական անվտանգությունից, այսպես ասած, հռետորական անջատման միտումից շրջադարձ, կամ առնվազն դանդաղում։ Այսինքն, սա շատ էական ներդրում է, որը հակասում է Դոնալդ Թրամփի Ուկրաինային աջակցելու վերաբերյալ որոշ հայտարարություններին։ Մոսկվան պնդում է, որ Ուկրաինան պահանջելով Թոմահաուքները փորձում է Միացյալ Նահանգների ներքաշել ուղիղ առճակատման մեջ, հակամարտությունը երկարաձգելու համար պատասխանատվությունը դնելով Արևմուտքի վրա։ Ռուսաստանը նախազգուշացնում է, որ նման քայլը վտանգավոր հետևանքներ կունենա։ Ավելի վաղ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն հայտարարել է, որ Միացյալ Նահանգները վերսկսում է ռազմական աջակցություն տրամադրելը։ Եվ այն հարցերից մեկը, որը մենք կքննարկենք, այս նոր ծրագիրն է, որը մենք սկսել ենք ընդամենը օգոստոսին։ Այդ ծրագրի շրջանակում Միացյալ Նահանգները կրկին Ուկրաինային տրամադրում է կենսական նշանակության մահաբեր և ոչ մահաբեր ռազմական աջակցություն, որը ֆինանսավորում են դաշնակիցները և արդեն 2 միլիարդի պարտավորություն են ստանձնել։ Եվ ես այսօր բոլոր հիմքերն ունեմ ենթադրելու, որ շատ այլ երկրներ կմիանան դրան։ Ըստ մասնագետների, Ուկրաինային Թոմահաուք հրթիռների փոխանցումը կարող է բեկումնային դառնալ ռազմական գործողությունների ընթացքի համար։ Թոմահաուքը թևավոր հրթիռ է, առավել հաճախ ցամաքային թիրախների խոցման թևավոր հրթիռ, որը ԱՄՆ-ն մշակել է մի քանի տասնամյակ շարունակ։ Դրանք առավել հաճախ արձակվում են նավերից կամ սուզանավերից, բայց կան նաև տեսակներ, որոնք կարելի է արձակել ցամաքային կայաններից, և ենթադրվում է, որ նրանք կտրամադրեն այս հրթիռներից որոշ քանակություն, հավանաբար արձակման կայանի հետ միասին, որպեսզի Ուկրաինան կարողանա խորքային հարվածներ հասցնել Ռուսաստանի տարածքին և հավանաբար գրոհել ռազմական թիրախները, էներգետիկ օբյեկտները կամ ռուսական ռազմարդյունաբերական համալիրի այլ կարևորագույն համալիրները։ Ուկրաինային Թոմահաուք հրթիռների հնարավոր տրամադրումը խաթարել է համաշխարհային ռազմաքաղաքական հաշվեկշիռը։ Մի կողմից Արևմուտքը և Կիևը սա դիտարկում են ռազմաճակատում բեկում մտցնող և եվրոպական անվտանգության հարցում Միացյալ Նահանգների ներգրավվածությունը վերահաստատելու հնարավորություն։ Մյուս կողմից Մոսկվան այն որակում է ուղիղ առճակատման սադրանք և սպառնում է հարաբերությունների վտանգավոր սրմամբ։ Մասնագետները կարծում են, որ վերջնական որոշումը, որը կարող է կայացվել Թրամփ-Զելենսկի հանդիպման արդյունքում, կարող է վճռորոշ լինել ոչ միայն հակամարտության հետագա ընթացքի, այլև աշխարհաքաղաքական ուժերի հավասարակշռության վրա։ Դավիթ Գենջոյան, Reopen Media։ Ի դեպ, Թրամփ-Զելենսկի հանդիպումը սպասվում է վաղը, իսկ այդ ընթացքում Թրամփը հրապարակում է արել իր Truth Social էջում ու ասել է, որ ես հենց հիմա խոսում եմ նախագահ Պուտինի հետ, գրել է նա, նշելով, որ կներկայացնի բովանդակությունը զրույցի ավարտին, նաև գրել է, որ Ռուսաստանի նախագահի հետ երկխոսությունը շարունակական է լինելու, տեսնենք, թե վաղը ինչ զարգացումներ կլինեն։ Հիմա անցնենք առաջ։ Ջոն Քենեդու սպանության չբացահայտված գործում անսպասելի զարգացում է տեղի ունեցել։ Դոնալդ Թրամփի հրամանով Քենեդու սպանության հետաքննությունը վերսկսվել է որպես բարի կամքի նշան։ Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպանը կոնգրեսականներից մեկին է փոխանցել Խորհրդային Միության գաղտնազերծված արխիվային փաստաթղթերը կապված սպանության հետ։ Մանրամասները ռեպորտաժում։ Տեխասի նահանգի Դալաս քաղաք, 1963 թվականի նոյեմբերի 22։ Դեմոկրատ նախագահ Ջոն Քենեդին այստեղ էր նախընտրական քարոզարշավի շրջանակում, նպատակ ունենալով շահել հանրապետական ու ամենապահպանողական նահանգը համարվող Տեխասի բնակիչների սրտերը։ Լավ եղանակով պայմանավորված նա որոշեց հրաժարվել զրահապատ մեքենայից և բաց լիմուզինով շրջել քաղաքում, ողջունելով իրեն դիմավորող շուրջ 200 000 քաղաքացիներին։ Ժամը 12:30, Elm Street։ Նախագահական կորտեժը դանդաղ շարժվում էր, երբ քաղաքապետի կինը, շրջվելով դեպի նախագահը, ասաց. «Պարոն նախագահ, դուք չեք կարող ասել, որ Դալասը ձեզ չի սիրում»։ Հենց այդ պահին հնչեցին կրակոցներ։ Առաջինը վրիպեց, երկրորդը խոցեց նախագահի մեջքն ու կոկորդը, երրորդ մահացուն ուղղված էր գլխին։ Այս սահմռկեցուցիչ պահը պատահաբար իր սիրողական տեսախցիկով նկարահանել էր Աբրահամ Զապրուդերը, արդեն դողացող ձեռքերով ակամա ստեղծելով Ամերիկայի պատմության ամենասարսափելի կադրը։ Մեկ ժամ անց աշխարհը ցնցվեց լուրից։ Ջոն Քենեդին մահացած էր։ Իրավապահները շատ արագ գտան կասկածյալին։ Տեխասի դպրոցական գրքերի պահեստի շենքի 6-րդ հարկում, որտեղից ըստ պաշտոնական վարկածի արձակվել էին կրակոցները, հայտնաբերվեց հրացանը։ Շենքի աշխատակիցներից մեկը՝ Լի Հարվի Օսվալդ անունով նախկին ծովայինը, բացակայում էր։ Հենց նա էլ հայտարարվեց միակ կասկածյալ։ Օսվալդը, որը 1959-ից 62 թվականներին ապրել էր Խորհրդային Միությունում, կտրականապես հերքում էր իր մեղքը։ Սակայն նա այդպես էլ դատարան չհասավ։ 2 օր անց, երբ նրան տեղափոխում էին բանտ, ուղիղ եթերում նրան գնդակահարեց գիշերային ակումբի սեփականատեր Ջեք Ռուբին։ He's been shot. He's been shot. Lee Oswald has been shot. Գործը կարծես թե փակվեց, սակայն հարցերը մնացին։ Ինչպես կարող էր Օսվալդը մենակ իրականացնել նման բարդ գործողություն։ Ինչու Ռուբին սպանեց նրան, կարծես վերացնելով վկային։ Եվ արդյոք այս ամենը պարզապես զուգադիպություն էր։ Քենեդիի նախագահ դառնալուն, ասում են, մեծապես աջակցել էր մաֆիան, իտալական ծագումով ամերիկյան հանցաշխարհի հետ սերտ կապեր ունեցող երգիչ Ֆրենք Սինատրայի միջոցով։ Սակայն իշխանության գալով Քենեդին գլխավոր դատախազ նշանակեց իր եղբորը՝ Ռոբերտ Քենեդիին, որը պատերազմ սկսեց կազմակերպված հանցավորության դեմ։ Այս տեսության կողմնակիցները պնդում են, որ մաֆիան իրեն դավաճանված զգաց և պատվիրեց նախագահի սպանությունը։ Ըստ որոշ տվյալների, Օսվալդը և Ռուբին քննարկել են Ռոբերտ Քենեդիին սպանելու տարբերակը, սակայն Օսվալդն առաջարկել էր ավելի հզոր հարված հասցնել՝ սպանելով եղբորը։ Այս վարկածի համաձայն՝ Ռուբին սպանելով Օսվալդին պարզապես մաքրում էր հետքերը։ 5 տարի անց՝ 1968-ին, դարձյալ նախագահական քարոզարշավի ընթացքում սպանվեց նաև Ռոբերտ Քենեդին։ Հազարավոր ուսումնասիրություններ են վկայում, որ կազմակերպված հանցաշխարհին ճնշելու համար Քենեդուն պատժելու դավադրությունը ծրագրել է Նոր Օրլեանի մաֆիայի կնքահայր Կառլոս Մարչելլոն, որին Քենեդին արտաքսել էր երկրից, Ֆլորիդայի մաֆիայի կնքահայր Սանթոս Տրաֆիկանտեն և Չիկագոյի մաֆիայի դոն Սեմ Ջանկանան։ Կասկածներն ավելի է խորացնում հանգամանքը, որ նրանց վարկածը դաշնային քննիչները շրջանցել են։ Նոր Օրլեանի դատախազ Ջիմ Հարիսոնը առաջին պաշտոնյան էր, որը բացահայտ մարտահրավեր նետեց պաշտոնական վարկածին։ Նա պնդում էր, որ Քենեդուն սպանել է ոչ թե մեկ մարդ, այլ հզոր խմբավորում, որի մեջ ներգրավված են եղել Կենտրոնական հետախուզական վարչության գործակալներ և կուբացի վտարանդիներ։ Ըստ Հարիսոնի, Քենեդին մտադիր էր դուրս բերել ամերիկյան զորքերը Վիետնամից և կարգավորել հարաբերությունները ԽՍՀՄ-ի հետ, ինչը դուր չէր գալիս բազեներին, ռազմարդյունաբերական համալիրի և հետախուզության ազդեցիկ ներկայացուցիչներին։ Հարիսոնը նաև կասկածի տակ դրեց այսպես կոչված կախարդական գնդակի տեսությունը, ըստ որի մեկ գնդակը խոցելով Քենեդուն կարողացել է վիրավորել նաև նրա առջևում նստած նահանգապետին։ Նա պնդում էր և ապացույցներ ներկայացնում, որ կրակոցները հնչել են տարբեր կողմերից, ինչը նշանակում է դիպուկահարները մի քանիսն են եղել։ Առաջադրված վարկածներից էին նաև Կուբայի հետքը, որի պատճառով ծագեց Կարիբյան ճգնաժամը և Միացյալ Նահանգներն ու ԽՍՀՄ-ը հայտնվեցին ռազմական բախման եզրին։ Ամենակննարկվողներից մեկն էլ Խորհրդային Միության կամ ԿԳԲ-ի հետքն էր, հաշվի առնելով գագաթնակետին հասած սառը պատերազմը և Հարավի Օսվալդի ԽՍՀՄ-ում տարիներով ապրելու հանգամանքը։ Թերևս հենց այդ հետքերի վրա լույս սփռելու և Վաշինգտոնին բարի կամքի ժեստ դրսևորելու համար Ռուսաստանը բացում է իր արխիվները։ Աշխարհը սպասում է, արդյոք խորհրդային փաստաթղթերը կպարունակեն այն հանցանշանները, որոնք կչեզոքացնեն խորհրդային պակից կասկածները, հատկապես, որ Քենեդին ինքն էլ էր փնտրում խորհրդային կայսրության հետ հակադիր համակարգերի խաղաղ գոյակցության բանաձևը։ Այնուհանդերձ, դարի սպանություն համարվող հանցագործությունը երբեք էլ չի եղել զուտ ամերիկյան իրադարձություն կամ ողբերգություն։ Այն համաշխարհային առեղծված է, որի բանալին հնարավոր է տասնամյակներ շարունակ պահվել է Կրեմլի պատերի ներսում։ Մոնիկա Հայրոյան, Reopen Media։ Լավ, խնդիրներից ու տխուր թեմաներից շատ խոսեցինք, գոնե ավարտենք դրականով։ Նորաձևության աշխարհն այսօր խոսում է Victoria's Secret-ի շոուից։ Եկեք տեսնենք նախորդ տարվա շլացուցիչ քամբեքից հետո ինչով են հրեշտակները զարմացրել այս տարի։ Նորաձևության աշխարհի ամենասպասված իրադարձություններից մեկը Victoria's Secret Fashion Show-ն 2025-ին կրկին վերադարձավ Բրուքլինի Ստենիեր ստուդիոյի շքեղ բեմ։ Լեգենդար հրեշտակների վերադարձի, նոր դեմքերի հայտնության և իհարկե Քենդալ Ջենների անսպասելի բացակայության ֆոնին տարվա իրադարձություն համարվող շոուն դարձավ այս օրերի ամենակննարկվող թեմաներից մեկը։ Բեմական կերպարների ստեղծումը այս անգամ վստահված էր ոլորտի լավագույններին, հայտնի վարսահարդար Ջավարա Ուաուչոփին և լեգենդար դիմահարդար Դեյմ Փեթ Մակգրաթին։ Նրանց նպատակն էր վերադարձնել ավանդական բոմբշել ոճի սեքսուալությունը ավելի փափուկ և ժամանակակից շեշտադրումով։ Թիմը հրաժարվել է միօրինակությունից՝ ներկայացնելով տարբեր սանրվածքներ, գանգուրից մինչև ուղիղ, ինչը ըստ վարսահարդարի իրական գեղեցկությունն է։ Մինչ Ջիջի և Բելլա Հադիդները փայլում էին բեմում վետերաններ Ալեսանդրա Ամբրոսիո և Ադրիանա Լիմայի կողքին, բոլորի ուշադրությունը սևեռված էր մեկ այլ բանի վրա։ Քենդալ Ջենները, որն իր դեբյուտը կատարել էր Victoria's Secret-ի բեմում 2015-ին, այս տարի ոչ բեմում էր, ոչ էլ հանդիսատեսի շարքերում։ Թեև Ջեներն ինքը չի մեկնաբանել իր որոշումը, պատճառները կարծես ակնհայտ են։ Նա այլևս իր ուշադրությունը չի սևեռում մոդելային կարիերայի վրա։ Շոուի օրերին Տեխասում էր, որտեղ զբաղված էր իր տեկիլայի բրենդի առաջխաղացմամբ։ Բացի բիզնես հետաքրքրություններից, Քենդալը նախկինում խոսել է բեմական անհանգստության մասին։ Նա 2019 թվականին Էլին ասել էր, որ իրենից երկար ժամանակ է պահանջվել հաղթահարելու հանդիսատեսի առաջ ելույթ ունենալու վախը։ Անի Հովհաննիսյան, Ռեոփան Մեդիա։ Այսքանը, սիրելի հայրենակիցներ, չմոռանաք բաժանորդագրվել մեր էջին։ Շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք։